Դեկտեմբերի 3-ը հաշմանդամների միջազգային օրն է, օրվա խորհրդին համահունչ այսօր մայրաքաղաքում անցկացվեց միջոցառում, որը կրում էր հանուն հավասար հնարավորությունների խորագիրը։ Ծրագրի համաձայն հաշմանդամություն չունեցող երիտասարդ մասնակիցները հաշմանդամների հետ փորձեցին սայլակով տեղաշարժվել քաղաքում։ Միջոցառմանը ներկա էին Երևանի քաղաքապետ Գագիկ Բեգլարյանը, քաղաքական գործիչներ, հայտնի երգիչ-երգչուհիներ։ Ողջունելով միջոցառման մասնակիցներին Երևանի քաղաքապետը նշեց, որ հաշմանդամների համար թեքարթակների ապահովումն այսօր մայրաքաղաքում քաղաքաշինական պարտադիր նորմ է եւ որևէ նախագիծ առանց թեքարթակի չի ընդունվում։ Արդեն 2 տարի է մենք ամեն ինչ անում ենք, որ այն մարդիկ, ում համար Երևան քաղաքը դառել է ավելի դժվար անցանելի, նոր նախագծերով, նոր մոտեցումներով մենք դրանց ոչ թե միայն օգնելու ենք, այլ ճանապարհ ենք հարթելու, որ իրենք կարողանան շարժվել առանց խոչընդոտների։ Հավատացեք, սրանից հետո ոչ մի նախագիծ, ոչ մի շինարարություն չի լինի առանց այդ խնդիրը լուծելու։ Միջոցառման մասնակիցների խոսքով վերջին տարիներին մայրաքաղաքում անվասայլակներով տեղաշարժվելը համեմատաբար հեշտ է դարձել։ Գալորեն նկատվում է մայթերի փոփոխությունը, որ արդեն թեքարթակներ սարքել են։ Դպրոցների դեմն ենք նկատել, որ սարքել են։ Ողջունում նաև քաղաքապետի այն խոսքը, որ այսուհետև լուրջ ուշադրություն են դարձնելու։ Շարժը կա, որ փորձում են հարմարեցնել շինությունները։ Միջոցառման վերջում Հայաստանի երիտասարդական հիմնադրամի կողմից մասնակիցներին տրվեցին նոր անվասայլակներ, որոնք հարմարեցված են նաև դրսում տեղաշարժվելու համար։